Մտե։ Պարոն կապիտան, սերժանտ։ Նստի։ Այ Մինասյան, վայ, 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 Մինասյան, վայ։ Բայց ի՞նչ է մերով, պարոն կապիտան։ Ինչ եմ արել, ինչ եմ արել։ Այդ սաղարածներդ հեչ, հա։ Արա, ես գիտեի, թազա բան է եղել։ Մի հատ փորձ մի արել այդ թազա բան։ Մինասյան, շնորհավորում եմ քեզ ծնունդի կապակցությամբ։ Ասեմ քեզ իմ անունից նվեր։ Վայ, մերսի, պարոն կապիտան։ Ծառայում եմ Հայաստանի Հանրապետությանը։ Ծառայում եմ Հայաստանի Հանրապետությանը։ Նստի։ Լսում եմ։ Ցանկանում եմ քեզ ամենայն բարիք։ Իսկ ամենակարևորը, որ մարդավարի ծառայես, տղամարդու նման, որ ես էլ հպարտանամ քեզնով, ասեմ, տեսեք ինչ սերժանտ ունեմ։ Հնարամիտ, խելոք, կարգապահ, ջոկի մասին հոգ տանող։ Դե համարյա այդպես էլ կա, էլի։ Տո ի՞նչն է այտենց այդ տղա, է, ի՞նչն է այտենց։ Չէ, պեա որ բերում ես գլխից։ Չէ, պարոն կապիտան, էլ չի կրկնվի։ Էս անգամ հաստատ բան կսեմ։ Տեսնենք, տեսնենք։ Լավ։ Գնա, գնա, Բադալյանին ասա թող իրերը հավաքի, տեղափոխվում ա ուրիշ զորամաս։ Հնչի՞ օր։ Հնչի օր, հնչի օր, քեզ ի՞նչ։ Ազատ ես։ Թույլ կտա՞ք գնալ։ Թույլ եմ տալիս։ Լսում եմ։ Մինաս։ Դե, տղեկ ջան, ես ձեզ շատ կկարոտեմ։ Մենք էլ, ախպեր։ Լացել-մացել չի եղնի։ Բադալ, ախպեր, սենց տեղ հասար կզանգես։ Անպայման, անպայման։ Ասում եմ, լավ կլինի, որ գոնե Մխոյեն զորամասն գնամ, էլի։ Հա, Բադալ ջան, եթե քեզի Մխոյի զորամասը տանի, մեր կողմից շատ բարևներ։ Աչքիս վրա, Ավետ ջան, աչքիս վրա։ Իմացի որ մենք միշտ քու հետ ենք, ախպերս։ Տո լավ, մի հատ էլ թարգեք իա, չխոր աղջիկա ճապուտան է։ Ի, մենք չպտաղավ, արի։ Մենք միշտ քո հետ ենք, մենք քեզ սիրում ենք, խելրինք, ի։ Նորմալ տղավարի հաջող էլի։ Լավ, Մինաս, դե թող տղեկը հաջող անեն, էլի։ Մեկ էլ ես իմ երբ են տղերքը իրար տենալու։ Տես որ գնաս, ոչ չէ կտեսնին։ Ստեղ այդպես է, սա էլ խոսք ու տան, հենց կերտան կորա, մոռացանք սա։ Ախպեր, մենք Բադալին չենք մոռանա։ Ճիշտ արա, Բադալ ջան, մեռնեմ ես քո սրտին։ Արի մի հատ պաչեմ ախպերս։ Արա դու տղա ես, ցավդ տանեմ, արա գլխիս վրա գիտես, միշտ տեղ ունես, արա։ Հակոբյան, քեզանից մենակ լավ բաներ լսեմ, եղավ։ Ախ, մորս արև, արա, Բադալ, ինձնից երբ ես դու վատ բան լսել որ։ Հեյ, հեյ, երբ ենք լսել կամ երբ ենք вообще տեսել։ Նայ, հա, շուշուտ զանգելով իմանամ։ Հարց չկա, արա, Բադալ ջան, ցավդ տանեմ, ուզում ես ես կլիցքավորեմ, ապե, խնդիր չունես դու, արա։ Արագացրեք, արագացրեք։ Էս ձեր մոտ հնդկական կինո է, հա։ Թաշկինակները հանենք, լաց լինենք։ Դե լավ, պաչեմ տղեկ ջան։ Դավայ։ Իա, էս էլ չես պաչե այդ տղան ինչ հիմա։ Վաղուց պիտի պաչած վերջացրած լինեիր։ Արագացրեք։ Արա մի հատ էլ պաչեմ նոր, էլի, Բադալ ջան։ Օրո, տղա ես արա դու։ Ինչ է ձը։ Ընձ եք ուզե պաչի, գիտես։ Արի ստեղ։ Հաջող, հաջող, հաջող։ Դավայ, ախպեր։ Հաջող։ Քեզ լավ նայ, ոչ մի բանից չնեղվես, հա։ Եղավ, Սամ ջան։ Է, կապճորչիկ ունեի, էն էլ տարա։ Մի րոպե։ Բա էս Վարոսը ուր ա։ Վարոսը ինչ կապ ունի, բրծի, ինչ Վարոս։ Վարոսը ԿԱՊՊ-ի հերթապահ ա։ Հա, ուրեմն միանգամից ճանապարհին հաջող կանեմ, համ էլ մի հատ մտնեմ ճաշարան Ջամշին ու Մակարին էլ, էլի հաջող անեմ։ Ոչ մի ճաշարան։ Բայց պարոն Վարդանյան, տենց ոնց կլինի։ Լավ, ուրեմն իա հետ կգնանք, ես քեզ գիտեմ, որ մտար ճաշարան, երկու ժամ լռվելու ես, արի գնացինք, արի։ Դավայ, ախպերս։ Հաջող տղեկ ջան։ Հաջող է, ախպեր։ Ուրախ Նոր տարի։ Ինչ չմոռանաք։ Չէ, ոչ ես մոռանալ կլինի, այ ախպեր։ Է, ախպեր, Բադալին էլ տարան։ Հա։ Տարա։ Ախ, սպես է բան կյանի։ Ինչ է պիտի ապրենք առանց Բադալ, ես էլ չգիտեմ։ Ինչ ինեմ տնեմ, հացադուլ ինեմ, ծառայադուլ ինեմ, է։ Մինաս, ինձ թվում է դու վաղուց ես ծառայադուլ հայտարարել։ Սա մտիկ ինչ է։ Է, դու ասում ես, դու էլ չգիտես ինչ է։ Դու ախր շատ հետաքրքիր տղա եմ, է։ Հա, մի ես սկսեմ, հա, մի չեմ հասկանում։ Պես բան որտեղ եք տեսել։ Ելե։ Հակոբյան, տաբուրետկե կտեսես։ Ձեռն առ արա լրիվ իրանց։